Хаким эч заносум яа бор. Цакавор бирика. Е меч чашкерут бидала. Шадер чашкерутен авели. Цакавор дестевамар ега. Е нуй наден а чашкерути меч чегат париклер вайлецин. Има хоса Ове мер такавора. Дер Исусе. Адига мер меч дерга ече. Ев иренет пирадзе маставор ортопюнер. Ормек биди вайрек. Улема анок вор пацагаен биди зыргавин. Исус мер меч дергае. Եվ մեկ-մեկ գնայի, կդեսնե, որ ոմանք հասակայ են, այդ որդություները, որ պերած է, զրգվեցան։ Կգիշեք մեկը, որ զրգվեցավ հասակայը լավն համար։ Թոմասը։ Թոմասը։ Թոմաս։ Թոմաս, այո։ Եվ մեծ որդությանը մը զրգվեցան։ Երանի անոնց, որ դեսած չեն, մենք դեսած չենք աչքերով ֆիզիկապես, բայց հավատքով դեսած ենք և այդ երանելիներուն մեջ ենք պարտերով։ Դիդիկարսակ Աստծո խոսքեն, ինչպես ծավալվելի, առաջին Պետրոս, առաջին երեք համարները դիդիկարսակ, առաջին ընդանրական թուղթ Պետրոսի հարակելույն առաջին կլուխ մեկ են երեկ, անոնք որ սուպ կիրկ ունի նորզնագարան թողարտան, մեր մեր համար։ Եսուս Քրիստոսի առակյալ, ոտորենաններուջ, որ սրված եք Պոնդոսի, Կաղատյոյի, Կաղատյայի, Կապատորկյայի, Ասիայի և Պուտամիայի մեջ, ընդրված, հոր Աստծո գանխարգելությամբ, գանխարգելությանը համեմատ, ոգին սրբացնելովը հնազանդության և Հիսուս Քրիստոսին արյուն սրսկվելուն համար շնորք և խաղաղություն ձեր վրա թող շատնանք։ Հորդյալի ասված մեր դեր Հիսուս Քրիստոսին Հայրը, որ իր առակ ողորմությամբ մեզ նորեն ձնավ կենդանի հույսին համար Հիսուս Քրիստոսին մերելներեն հարություն արդելովը։ Ձերորդն է իր խոսքը։ Աստծո խոսքին մեջ օրինակներ կան, այլապանական երևույթներ կան, խորհրդապատկերներ կան, արագներ կան և բոլորին մեջ ճշմարտություններ և հոգևոր գյանք Աստծո ծրագիրները ներկա է և կան։ Ոս առաքյալս է, չան կրեք ու անցդ ընդիր ցուցնել Աստծո առջև այնպեսի փանվոր մնալով, որ պիտի չամչնա ճշմարտության խոսքը շինակ փացադրելով։ Աստծո խոսքը շատ խորհուրդներ ունի, նպատակներ ունի, ծրագիրներ ունի։ Բայբլ ստադի դվողները պետք է, որ Աստծո խոսքը շատ լավ գիտնան, որ շինակ փացադրեն, շինակ կդրեն ինձը հունարեն բնակրի մեջ։ Ուրեմն մենք պիտի չանանք այս երեք համարներում մեջ ինչ ճշմարտություններ խոսեցավ Պետրոս առաքյալ, բայց հոն անցնելեն առաջ Պետրոս առաքյալին անհատականության մասին չի իչմը խորհրդածություն պիտի ունենանք միասնաբար։ Պետրոս առաքյալին մեջը ինչ կտեսնենք որպես մարդ։ Անհամբեր։ Անհամբեր։ Համարձակ։ Համարձակ։ Մեկս է դակարյուն։ Նետվող։ Նետվող։ Հոսքիշտով նետվող։ Հրիշ։
Ամենեշատ հարցում հարցնող ով է։ Պետրոս։ Պետրոսն է։ Եվ հարցումներում որևէ պատասխաններ, ինչ ճիշտ մարդուններ մեջտեղ եկան Պետրոսի հարցումներում պատճառով։ Թուգալ, Բայբլսադի ժամանակ ձեր մտքի մեջ ովևէ հարց մտուկա, ձեր վերցուցեք, հարցուցեք, որ ճիշտ մարդություններ հարաշքան եւ անոնցմով մեկ Որդուվիկ եւ ուրախանանք։ Ամեն։ Ամեն։ Ուրեմն Հիսուս անգամ ասավ. Մարդիկ ով գցեն թե եմ ես որդի մարդու։ Երբեմն մենք մեզի ալ հարցնենք նե լավ գլլը։ Ով գցեն թե եմ ես։ Մեկը սե Հովհաննես Մկրտիչն ես, մեկը Եղիան ես, մեկ մարգարեները մեկն ես, անոնք կսենք որ, բայց չուք ինչ կսենք թե ես ով եմ։ Հոն Հայր Աստվածը մասնավոր հայտնություն տվավ Պետրոսին, ասելով, «Տուն ես Քրիստոս գենցանի Աստծո որդին»։ Հիսուսը գսե Սիմոն Հովդանի որդին։ Մարմինը եւ արյունը քեզի չի հայտնեց ասիկա, ապա իմ երկնավոր հայրս։ Մենք միշտ պատրաստ պետք է լինենք ներողջ հայտությունները ընդունելու համար։ Պատրաստ եւ արթուն վիճակի մեջ։ Եվ ես քո անունը Պետրոս կոչեմ, Ժայրոս է, եւ այդ Ժայրին վրա մի հաստատեմ իմ եկեղեցիս։ Եվ թագավորության բանալիները քեզի մի դա երկինքի մեջ ինչ որ գաբես գաված մի դա երկրի վրա ինչ որ արքագես քագված մի դա ինչ իշխանություն է գիտեք բոլոր երկինքի ու երկրի գաբելու քագելու այդ մեծ իշխանությունը Պետրոսին ոչ թե Պետրոսին անցին հավա այդ հավատամքին վրա եկեղեցի որ բնիշին է այդ հիմին վրա այդ հիմնը դեր Հիսուս Քրիստոս ինքն է եթե Պետրոսը նար երեք անգամ մոռացավ փոլոր սա քացեր էին գարցել բայց քանի որ Պետրոսին այդ իշխանությունը տվավ Պետրոս առաքյալ երբ Ռոմ գնաց եւ Ռոմի մեջ խաչվեցավ Կաթողիկա եկեղեցին խորելով որ Պետրոս որպես առաքյալ քահանայապետ եւ իրենքալ քահանայապետական ծասեր ունին փոփեր ուրեմն այդ իշխանությունը իրենց անցավ եւ քանի որ իրենց անցավ եկեղեցական պատմության մեջ շատ երկիրեք հաշուշ թե ինչպես Պետրոս Արաքյալին դաջարը նորոգվելու համար փոփը թողության գոնցակներ մեջտեղ բերավ եւ ցեցել անուն նվիրակը քահանամը անոր հասնեց որպես այդ թողության գոնցակները ձախելով տրամ վաստակի եւ այդ տրամով Պետրոս Արաքյալին անունով շինված դաջարը նորոգվի ավելի փարգավաճի։ Ուրեմն հսկսան այն բոլոր մեղքերը, որ մարդ արարածը հրած է քանի դարիներ, թրամը գուզային և թողության գոնցակները գարնեին և այդպեսով երկինքի մեջ, քավարանի մեջ, մինչև իսկ իրենց ասկաններին ովևէ մեկը, որ մեռած է, Եվ այդ թողության գոնցակները չունի, անոնց համար ալցրան ուդային, որպես անոնք ալքավարանեն երգիկ փոխադրվին։ Եվ այսպես զեղզարարդյուններ գնեին։ Բայց երգիկի թագավորության բանալիները դեր Հիսուս Քրիստոս ինք ունի, ես ունիմ գսեմ մահվան և ժողքի բանալիները կպանամ, մեկը չի ուրնարկոցել,
Cu coțem, decât și gârnar banal. Vremen, Bedros Arakel, ait işhanutyunere uner, paç, çilek Bedros'in angumu, şat mets iren tasya, te inçpes mega, vor aç şat mets haytlutyun uni, aç şat mets işhanutyun uni, inçpes gırna uranal megumu, vor yereku ges tari, hatsı gira, şuru hımets, hraşner korcets, amen pandesa, Yevgüse Yesaş Mart'ı çem yaşlar. Illadik panyası gel. Kone takavori marşev. Met mıda voragani marşev. Uranar inç voregüses. Sebet mehke. Ahir marşev. İvanal yere ganka. Yertum gıde, ganize, çem yaşlar. İnç yorabilsuz. Գործված ոչխարի վրան էր Հիսուսի աչքերը, երբ Հիսուսի աչքերը ադոր ճարակայտները Պետրոսի աչքերուն թվածի մեզ, միտքը պերավ Հիսուսի խոսքերը և թարնավես, թարնավես գծե, հեծ գրդալով մեծ լացով մլացավ և զղջաց. Եվ գտեսնենք, Ձեր Հիսուս այդ վիճակին մեջ չցկեց, հավատացողի ձեռքը, երբ նստած էին յոթը առաքյալներ, ով Պետրոս կսե, ձիս կսիրես, Պետրոս կսե, անշուշտ չես կսիրեմ կսե, երկրորդ անգամ կսե, ձիս կսիրես, այո դեր կես կսիրեմ կսե. Հիմա երորդ անգամսավ, զիսկը սիրես, դրդմեցավ գսե, ինչու դրդմեցավ, հայրենին մեջ պացածություն չի դարգոր, բայց հունարենին մեջ Պետրոս Արաքյալ Հիսուս գսե, զիս ասվածային սիրով գսիրես, Պետրոս կմատացան է, կեզ վիլեո սիրով գսիրեմ, պարիգամական, որ ադիկա գնձատվի և կգորսումի, գրնա գորսումի, բայց ագապե սերը, ասվածային սերը գմնա, գշարնագե և ամեն նեղություններու, թժվարդյուններու գտիմանա և չի գրնար Հիսուս են զատվի։ Երբ այդ մեզ ասավ, Հիսուս այս անգամ ասավ, ով Պետրոս, երորդ անգամ, ձիս Ֆիլեո սիրով գցիրես, դրդմեցավ, Պետրոս հասկացավ, որ Հիսուս իրեն սիրտը գարտաց և այդպեսով թեպետ նեղվեցավ, պայցելով Պետրոսավ, դեր, թուն ամեն պանքիտես, կեզ ագապես սիրով գցիրեմ, այն ադեն Հիսուս երեք բաշտոններ դվավ, առաձե իմ կարնուկներս, առաձե իմ ոչխարներս և դեր եղիր իմ ոչխարներոց, դեր եղիր։ Եվ ահամասիկ Պետրոս Արաքյալ այսպեսի վիճակներ են անցնել են հետո այդ 4-5 քաղաքներում մեծ սրված փոքր ասիո հրեա ասկին օդարականներում, որ օդար երկիրներում մեծ սրված էին, այս նամագը գգրե, որպեսի զանոնք ավելի գաստուր է, ավելի օրդության առաշնորդ է և հասկծն է հոգևոր գյանքի ճամպաները և օրդությունները։ Ոչ կտեսնենք պարևները դանեն հետո նամագը երկրորդ համարը գներգայացն է աստվածապանական, վարդապետական և երկրորդության, աստվածության, մեկ աստուծո երեք անձեր կտնվելուն համար
գքրե։ Հայր Աստվածը կդեսնենք ոչ, Սուրբ Հոգին կդեսնենք, և Տեր Հիսուսը կդեսնենք, և այս երեք անձերը մեկ Աստված են, և մեկ Աստծո մեջ երեք անձեր կան, և մենք կկոչենք երրորդություն։ Եվ Աստվածները, անձերը ունին նաև իրենց անները, բաշտոնները, բաշտոնին քորձերը, և կգրե Պետրոս Առաքյալը։ Չիտնական մը Աստծո թեմ գսե, ով Աստված գսե, միայն թուն չէ, որ գսե ձեզ գսե, մենք չիտնական ներս ալ գրնանք գսե ձեզ գսե, Աստված ալ գսե, դու հետ, ըստ ձեզեցեք նայեն գսե, չիտնականը գարնե, հողը, ադերը մի դիշնե, ծերքին գզարնե, ծկե գսե այդ հողը ինձ կպատկանի, չուրը գարնե մի դիշնե պամմը, նորեն ծերքին գզարնե, այդ չուրը ինձ կպատկանի, ինչ որ արդե ինձ կպատկանի, թուն գսե եթե մի դիշնես գսե, որ մեզ չիտնական, պամմը հեչեն, զերոյեն պետք է ըստ ձեզ գսե, որ չինես, և այս աշխարի փոլոր ըստ ձակորդությունը Աստծո ցերկերուն քորձն է, և այդ Աստվածը մեր հայրն է, ալելույա, ամեն։ Ուրեմն, Քրիստոսի արյան սրսկվելուն մասին գխոսի, որ փրկության ծրագրին ամենի կարևոր մասերեն մեկն է։ Առանց արյան մեղքերը թողություն չեր ընդար։ Հիմա Աստված հոգի է, Սուրբ Հոգին հոգի է, Քրիստոս ալ հոգի է, բայց երբ որ մարդ պիտի ստեղ ձվեր, Տեր Հիսուս Քրիստոս մարդկային երբարանք արավ, և մենք, որպես Աթան Եվա ըստեղծագործությունը, Քրիստոսի պատկերին համեմատ մենք շինվեցանք, հողե շինվեցանք, և երբ որ Աթան մեղանչեց, գսե, որդիմը ծնավ իր պատկերին և իր նմանությունով, միշտեր Աթան Աստծո պատկերին, և Աստծո պատկերին նմանությունով ստեղ ձվեցավ, այս երկու նմանություններում, պատկերներում միջև ինչ եղավ, մեղքը մտավ, և մեղքը այդ քեղեցկությունը, հավիտենականությունը ավրեց։ Ուրեմն, արյուն եթե չլար, չեր գրնար փրկության ծրագիրը կատարվին։ Աստված արյուն չունի, Սուրբ Հոգին արյուն չունի, Հիսուս արյուն չունի որպես Հոգի, պետք է այս երեքեն մեկը մարտանար։ Ով հրգեմ, մեզի համար ով մի դիրտա, ահա վասիք ես, զիս հրգեմ ասելով, Տեր Հիսուս այդ առաջարգը ընդունեց, և աշխարի ըսկիզբեն առաջ այս անգամ Աստված ընդրեց եկեղեցին, որ հետո պիտի քան կադոր։ Երբ որ Հիսուս պիտի մանգանար, Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին հղացած գտնվեցավ իր մայրը, և երբ որ ծնավ արյուն ունեցավ, և գսե Ֆիլիպեցիս 2:5-ին մեջ, ձեզ մեր ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստվածության փառքը, մեծությունը, հափշտակությունը չի սեպեց, հապա անցը ունայնացուց, ծառայի գերբարանք արավ, մարդոս նման եղավ, գերբարանքով մարդու մեջ գտնվեցավ, իգսին խոնարհեցուց, մինչև մահվան հնազանդ եղավ, անալ խաչին մահվանը, և Աստված արձանիկա
խիստ պարճացուց և անոր անունը դվավ, որ ամեն անուն է վերը, որպեսի Հիսուսի անունին ձուկ կրտնել հոնարին փոլոր սանտրամետականներով երդինքի ու երգրի մերսիվով, անոն որ ձունգնին բիդի ձունգի կան և բիդի խորստովանին։ Ուրեմն այն ադեն դեր Հիսուս խաչին վրա իր արյուն ու տապելով փրկության ծրակիրը գադարեց, բայց այս փրկության ծրակիրը գադարելու համար ինչ պաները անցավ, նեղությունները, տարաբանքները, չարչարանքները զագեցին, զարցգեցին, մահվան թադաբարդեցին, մերսուցին, բայց պարկ ուդանքոր երորդ օրը հարություն արավ և հաղթանակը շահեցավ մեղքին, մահվան, սատանային, քերեզմանին վրա և հարության ավետիսը դվավ Մարիամի միջոցով փոլոր աշխարին։ Ուրեմն խոսքը տեսնենք երրորդության երեք պաշտոնները։ Հայրը գնդրե, Սուրբ Հոգին գսրբացնե։ Հիմա այս երեք անձերը, որ մեկ ասված են, երեքն էլ մակրագործության մեջ բաժին ունին։ Օրինակ, Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքը կսրբեր, բայց աթամական մեղքը, որ ժառանգած ենք հին մարդը հավատացյալին մեջը կմնա և ադիկա պետք է, որ խաչվի, մերնի, մերացեպվի և այլն, ասիկա ով գնե։ Հիսուս կսե, ես որդն եմ և դուք ջուղերն եք, և իմ հայրս մշակն է, ամեն ջուղ, որ իմ վրաս է ու բուդուղ կպեր է, կմակրեզ անիկա, իսկ անոնք, որ իմ վրաս են և բուդուղ չեմ պերեր, կմակրե, գրա գնել են գայրի գսե, իսկ բուդուղ պերողները կմակրե, որպեսի ինչ է նպատակը, ավելի բուդուղ դա։ Ուրեմն հոս հայրաստվածը մակրագործության պաշտոն ունի նաև։ Հիսուս ներելով, լվալով, սրբելով գմակրե, իսկ հայրաստվածը գդրելով այն փոլոր ջուղերը, որ սրբությունեն հերացած են սուրբ կյանքեն, այդ ջուղերը կգդրե, ամենե, հիմա ինձ մեն մին էլիք, ամենե շատ կդրվողը մեր լեզուներն են, երբ պտեսնե, որ լեզուներ պամպասանքի գերտա կգդրե, երբ լեզուներ սուտ խոսելու գերտա կգդրե, ուրեմն ինչ պան, որ գերգնա ջուղերը և սրպութենեն թուրսկ էլ է, հայրը մեգիկ կգդրե, թող գդրե մը։ Ինչ է կվախնակոր։ Շատ լավ, Սուրբ Հոգին համար գսե, սրբացնելովը, ծեր անձերը մակրելով գսե, Հոգին միջոցով, ճշմարտության նազանտելով, եղբար սիրության մեջ անգեղձը դալով, Սուրբ սրդով մեկս մեկ բինդ սիրեցեք։ Հիմա Սուրբ Հոգին ինչպես կմակրել։ Այն հին մարդու քորձերը, որ մեր մեջ են գելեն և մեզ կուզեն հավատքեն, սերեն, Քրիստոս հետ հաղորդակցութենեն, ճշմարտութենեն, անչադել, ուրեմն Սուրբ Հոգիով գսե, Հոգիով մարմնին քորձերը ըսպանեցեք, Սուրբ Գիրքը գսի ասեց, ըսպանեցեք,
ձեր անձերը մեղքի մերած սեմեցեք, եկեղեցին Բարդեզի գնմանի, Բարդեզը ունի բտղադու ծարեր, երկ երկոցի մեջ 16-րդ գլուխ, Եգուր գծե ով հյուսուս, փչե ով հարավ, թող իմ Բարդեզից մեջ փչե, որպես անոր խունգերը փորեն, թող իմ ծիրագանը սկա, եւ իրեն ախորժելի բդուղները ուդե։ Հիմա եկեղեցին իր ծիրագանը Քրիստոսը կհրավիրե իր Բարդեզը, որպես բդուղները ուդե։ Բայց Սուրբոգին Քրիստոսը չեգած իր Բարդեզը, կտեսնե որ գան բդուղներ, բայց երբ որ մեջը գնայի, ինչ կտեսնե, որդեր կտեսնե։ Այդ ձածուկ որդերը բդուղին թարմությունը գարնեն, թորշմած, թորմած, լխկած բդուղներ, ինչ պիտին է, ինչպես պետք է մաքրե, ծերանցերը մաքրելով հոգին միջոցով գծե։ Հոգին ինչպես պիտին մաքրե, Քրիստոսի մեզ արյունով չէ, հովը կպչէ, փոթորիկ կլա, այդ փոթորիկը ձարին ջուղեր իրարու կզարնե, և այդ փոլոր թոշմած, թորմած, լխկած, որտնոդած բզուղները կթափե և կմաքրե իր Բարդեզը, և ծիրագանը կուկա իրեն ախորժելի մի քանի բզուղներ ոսոն, եթե մնացած է, անիկա գուդե։ Ուրեմն մաքրախորժումը երրորդության կորձն է, ոչ թե միայն Ձեր Իսուս Քրիստոսի, ամեն մեկը իր բաշտոն ունի, իր կորձ ունի և իր կորձնեությունները ունի։ Ուրեմն փորձ կտեսնենք ընդրության վարդաբերությունը, ժամանակից անցած է, մի քանի վարգյա միայն կշարունակենք։ Աստված երկինքի ու երկրի թագավորն է, Աստվածն է, և ունի միլիոնավոր, միլիարավոր էակներ, հրեշտակներ, պատերազմի համար Աստված իր զորքերը աչքի է գանցնել, Աստված պատերազմներ ունի, Աստված գարավարություններ ունի, թագավորություններ ունի, բերություններ ունի, աթորներ ունի երկինքի մեջ, և այդ բոլոր գործունեությունները գարավարվելու համար պետք ունի զորավարներու, զինվորներու, զորքերու, հրեշտակներու, բաշտոնյաներու, ժեներալներու, զորավարներու։ Օրինակ Միքայել հրեշտակաբեզը բոլոր զորքերում դերն է, բոլոր երկինքի, և հրյաներում պաշտպան իշխանն է Միքայել հրեշտակաբեզը Դանիելին մեջ։ Նայեցեք, բոլոր գոմը Իսրայելի մազլումներով, գարավարություններով լեցված են, և ունին ոմանք հյուլիական ռումպեր, իրենք ալ ունին, ամերիկան կպաշտպանեն, բայց երբ որ Անտիքրիստոս կա, հրեաներու և արաբներու, իսլամներու միջև թաշիկ պիտի կնքե, ասով Քրիստոս Քազության աշխարհի վերջավորության նշաններն են, որ իմ նյութս չէ հիմա, և այն ադեն Աստված Միքայել հրեշտակաբերին ձեռքով շատ բաներ ունի ընելիք այդ ադենները։ Ուրեմն ընդրությունը պետք էր, եթե աշխարհի թագավորություններ ընդրության պետք ունին, գրթական հաստատություններ ընդրության պետք ունին, եկեղեցին ընդրության եթե պետք ունի, հավա Աստված որչապ ավելի պետք ունի ընդրության, որպեսի այդ բոլոր իր կորձերը երկինքի երկրի մոլորակներու մեջ գարենա գարավարել, սահմանել և շատ մը հարցեր լուծել։
ընդրությունը կարևոր է, բայց այդ ընդրությունը գախում ունի մի քանի բաները, ոսկս է գանխակիրություն, Աստված ընդլավ համար յոթը ըստորոշելներ պետք է, սիմենք է Թովմաս Մգահոս, Աստված մի դնենք զիքը, մի դի երգրվակենք, Թովմասը պետք է որ անսկից պլլա, աշխարի վրա գա պամը որ ըսկից չունենա, ըսեք, ուրեմն փողեր ունա Կավկածին, մեկը չի գրնար Աստված ընդլա, հազարավոր Աստվածներ կան աշխարի մեջ, հազարավոր, որոնք ոչ կխոսին, ոչ կլսեն, ոչ կինեն, դախտակ և շոր երկացեն, բայց Աստված ընդլալու համար անսկիտ ամբողջան պետք է լան, ամենակերպ պետք է լան, ամենուրեք պետք է լան, ամենագարող պետք է լան, ամփոփող պետք է լան, երկրպագության արժանի պետք է լան, ստեղծագործ պետք է լան, ով կա այդպես աշխարի վրա, ուրեմն Աստված է, որ միակն է, որ կկարողարե երկինքը ու երկիրը, ուրեմն կանխակերությունը հիմնված է արդարության վրա, իմաստության վրա, նախասահմանության վրա, անաչար, անգովնական, սիրո, շնորհքի և խաղաղության վրա, Աստված բոլոր աշխարը նախասահմանած է փրկության համար, բայց քանի որ Աստված քերիշխան է և անգախ կամք ունի, մարդն ազատ կամք ունի, սատանան հակարակող կամք ունի, այս երեք կամքերը Աստուծո, սատանայի և մարդու կամքերը չեն ցկեր, որ Աստված իր կանխակերության ծրագիրները հարաշտանի, հոսքս է հոգին մեր մեջն է, ինքնես որ հինք ըսկայրանքներ ունի ֆիզիկական մարմինը, հոգին ալ հինք ըսկայրանքներ ունի, անոնց մեն մեկը գամքն է, ուզելու, չուզելու, սիրելու, ադելու, ընդունելու, մերժելու, և Աստված երկրորդ օրինակ 30-19 մեջքս է, այսօր երգինք ու երգիրը վկա կպրնեմ ձեզի, և ահա գս է օրդությունը ու անեցքը, գյանքը և մահը, շարը և պարին, թու առջևը տրի գս է, գյանքը ընդրե որ ապրիս, մեկը թժողքի համար, մեկը երգինքի համար չէ սահմանած, բոլորն այդ սահմանության մեջը գրնա մտնել, եթե ընդունին չի մերժեն, այսը շատ շատ կարևոր է և ընդունելի է, բայց քանի որ մարդ առրածը խավար լույսեն ավելի գսիր են և չեն ուզեր Աստծո կամքինը բադագիր և գսեն է, անիկա եթե ես հավիտանական գյանքի համար ստեղծված էին է, անպայման պիտի փրկվին, բայց արդեն գսեք որ ընդրեմ, որ փրկվիս, քո առջևը տրի, եթե չես ուզեր, ինչ կրնանել Աստված, Աստված ոև է սխալ չներ և իրեն համար սխալ մը չէ իր ամենակիրությունը, Աստուծո ըստորոշելներուն ամենը բարձրը, խորունգը և ամենը կարևորը իր ամենակիրությունն էր, որ աշխարհի ստեղծագործությունը և փրկության ծրագիրը հիմնեց այդ ամենակիրության վրա, դերդավոր սիրելիներ, մեր Աստված ավելի լավ ճանաչենք, հնազանդվենք իրեն և այն բոլոր սխալները, մեղքերը, որ երբեմն մենք ունենանք, ծերպազատվենք, մաքրվենք և Տերոջ համար զատվենք, անոր երևեն երթանք և պատրաստվենք մոտալուց Տեր Իսուս Քրիստոսի փառավոր երջանիկ Քալսյան, որում գվայել է պարկ ու զորություն հիմա և ավիդյանս։
Որքի վրա մեր այդ կորսը երջենք նորեն շատ գծիրեն։ Իշնորքով ես վիդալամոն, իշնորքով ես վիդալամոն, իշնորքով ես վիդալամոն, իշնորքով ես վիդալամ ես այգում լին։ Ishorgon yes be the lamon, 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 Polor Sırdokyazı Park Ulan, Merir Navur Hayrı, Sırputyan Meç, Paraburyal, Ortutyan Meç, Iskan Çeliği, մեր հայրենական Աստվածը ցունես, քեզ մեզ ատ մեկը չէ գուզեր ով դեր, ցունես ամենակետը, ամենակարողը, ամենօրեքը, ոյ մեկը ով դեր, քեզը չի ավասարիր, ցուն մեր հայրն ես, դու հոգաս, կկտաս, դու օրմիս, և մեզ գործնես ամեն փարիքներով, երկնային ու երկրային, փառք ուդան գրասի եկեղեցին համար, փառք ուդան կուզավակներուս համար, որոնք եկած են ով դեր, խոսքից շուրջը մտի գնելու կաղոցենքով դեր, որ մեզ օրհնությունով օրհնես, սուրբ հոգևոդ լեցնես, առաջնորդես, ավելի սուրբ կյանքեր ապրելով քեզ փառավորելու համար։ Մանավանդ կաղոցենք մեր դուներում մեջ գտնվող անաբաշխար հոգիներուն համար, դեր սուրբ հոգևոդ այցելե, զանոն քաղ փրկության առաջնորդե, որպեսզի եկեղեցիներ փրկվածներով լեցվին, ընտանիքներ խաղաղության մեջ շլան, սուրբեր հարաշքան, և այսպես ով դեր, կուքանուսը մոտեցածի արդեն, փողը բիդը հնչէ, դուր որ փոլորսալ, անցամբ ընդան յոք եկեղեցիով, ոթի մեջ քեզ դիմավորենք, և Խավիդյան քեզ է դրլան։ Եվ իմա քու փարի ցերքդ, շնորհքդ խաղաղությունդ մեզ է դրլան։ Փառքիդ համար Հիսուսի անունով, ամեն։ Ամեն։